Sen mi çıkayın? Mükecek falan. Bütçenin incara çarkını ile 25'in ilave finansiyelini yaparak vatasını mıstak nışı. Çara çarkları iddiasını 7-9'u karavarıcan komitin tümbeli Yer դրանք իրենց արտասոլումը ստացել են բյուջեում։ Եր առաջարկների մեջ այն այնպիսի առաջարկներ, որոնք համահունչ չէին կառավարության պատկերացումների հետ, թե ինչպես պետք է Հայաստանի Հանրապետությունը իրականացնել բարեփոխումներ, կային նաև առաջարկություններ, որոնց ընդհանուր ուղղվածության հետ մենք համաձայն ենք, բայց լուծումները որ առաջարկում են, մեր կարծիքով այդ լուծումները դեռևս լրացուցիչ քննարկման կարիք ունեն։ Հիմա եթե պատգամավորները ուզում են ավելի մանրակրկիտ քննարկեն եկամուտային մասը կամ ծախսային առանձին ուտվածներ, կառավարությունը միշտ պատրաստ է կամ այդպիսի քննարկումներին մասնակցել։ Պարոն Վարդապետ, ձեր կարծիքով Գագիկ Ծառուկյանը կառաջադրվի, թե չի առաջադրվի նախագահական ուղղությունները, եւ ըստ ձեզ ինչու է ուշանում ԲՀԿ-ի որոշումը։ Ես կարծում եմ ճիշտ են այս հարցերով դիմել ԲՀԿ-ին ոչ թե դե իհարկե ցանկացած հարցադրում կարելի հասնել աբսուրդի։ Ես համարում եմ, որ շատ տրամաբանական է, որ ընդդիմությունը բյուջեին դեմ է քվեարկում։ Անտրամաբանական կլիներ եւ քաղաքական սենսացիա կլիներ, եթե ընդդիմությունը գովաբաներ պետական բյուջեի նախագիծը եւ կոմ քվեարկեր։ Եվ դա հենց դասական քաղաքական պայքարի կանոններ են։ Ես այդ որևէս արտառոց բան ես չեմ տեսնում դրան։ Ես դա շատ տրամաբանական համարում եմ։ Պարոն Բագրատ, այսինքն Բարգավաճ Հայաստանի դուք ընդդիմություն եք համարում։ Ես Բարգավաճի որպես ընդդիմության։ Ես Բարգավաճի մասին որևէս արտահայտություն չարեցի։ Բարգավաճ Հայաստանը ինքն է որոշում, թե ինչ կարգավիճակով է այս պահին ինքը հանդես գալի։ Այս բյուջեն ձեր ընդունածն է, ձեր ներկայացրածն է, բայց 13 թվին նոր կառավարություն պետք է գա։ Վստահ եք, որ դուք վարչապետ կմնաք։ Եվ առհասարակ ձեզ որտեղ եք մեզ նախագահական դրությունից հետո։ Ես ճիշտ ասած կզարմանայի, եթե այս հարցը ինչ էր, որովհետև ամեն հանդիպման ժամանակ այս հարցը հնչում է, պատասխանը նույնն է։ Առաջի հարցը մի քիչ ես լավ չհասկացա, թե դուք մեկնաբանեցիք, որ նորմալ է, որ ընդդիմությունը ձեզ քննադատում է եւ դեմ է քվեարկում, բայց Բարգավաճ Հայաստանի մասին էր հարցը, որ ընդդիմություն չի, քննադատում է, դեմ է քվեարկում եւ ժամանակին ձեր ներկայացրած նույն ծրագրերին կողմ է քննարկել։ Սա արդյոք ինչ որ անձնավորված այս դեպքում ձեր ուղված քննադատությունը։ Ես անկեղծ ասած ոչ մի անձնավորություն չեմ տեսնում։ Եվ կարծում եմ, խոսակցությունները իրենց գործնեությունը չեն ծավալում անձնավորված միջոցառումներից ելնելով։ Խոսակցությունները ունեն իրենց ծրագրերը, իրենց նպատակները եւ իրենց գործնեությունը միտված է այդ ծրագրերի իրականացման։ Արելի մի հարցել ես տան։ Դուք շատ հետաքրքիր խաղաղությամբ խոսում եք անընդհատ, որ շատ հետաքրքիր նախանձելի խաղաղությամբ անընդհատ ասում եք, որ դա բնական է։ Հիմա ձեզ կոպտեմ, որ ոչ, ամենևին թույլ տվեք շարունակել, եթե կարելի։ Դուք նկատի ունեմ այն խաղաղությունը, որ դուք անընդհատ խոսում եք, որ չասեք, որ բանախաղաղությամբ, ուզում եմ ձեզ հետ կռիվանեմ, որ փոխեք ձեր տեսակետը։ Փոխեք ձեր տեսակետը, տեսնեք, ես այլևս խաղաղ չեմ ուզում։ Լսեք, այսուհետև ես փոխում եմ իմ վարկագիծը, որպեսզի ձեր դժգոհությունը չառաջանա։ Բուն հարց։ Ոչ, շնորհակալ եմ։ Լավ, այդ դեպքում ես իմ հարցը շեշտեցինք առաջի սխալը, անցնենք եկա։ Նկատի ունեմ, երբ խոսում են Բարգավաճ Հայաստան կուսակցության հայտնած տեսակետներից, քննադատություններից եւ խոսում են նրանց փոխած ռազմավարությունից, խոսում են նաև ընդդիմության, իսկական ընդդիմության կարծիքներից ու քննադատություններից, դուք նույն խաղաղությամբ արձագանքում եք, որ դա բնական է, շատ բնական է համարվում եւ այլն եւ այլն։ Բայց չմոռանանք, որ շարունակ խոսում ես երկու ուժերի, խոշոր ուժերի զոհասեղանին, բանակցությունների դրվածը շարունակ, այսպես ասած, վարչապետացուի հարցը։ Սա ձեզ չի կաշկանդում նախ որպես վարչապետ, չի կաշկանդում որպես կուսակցական, մանավանդ դուք նոր եք հանրապետական կուսակցության անդամ դարձել։ Եվ ընդհանրապես ձեր աշխատանքի մեջ արդյոք սա ձեզ չի պարտադրում ավելի տեմպով աշխատելու, գոնե ապացուցելու, որ չէր կարելի այդքան քննարկման գցնել հենց վարչապետի աթոռը։
Վերջ շնորհակալություն։ Այո։ Այսինքն դա դրական է, որ խաղաղությամբ եմ պատասխանում։ Ուզում եմ ասել, որ դա շատ նորմալ երևույթ է, հանգիստ դրան վերաբերվեք։ Ով է լինի Հայաստանի Հանրապետության վարչապետը, նա լինելու է քննադատության թիրախ։ Եվ դա բնական է, որովհետև գործադիր իշխանության ղեկավարից են պահանջում բոլոր խնդիրների լուծումը։ Նրանով են պայմանավորվում անհաջողությունները կամ հաջողությունները։ Եվ դա բնական է։ Ես չեմ հիշում այս 20 տարվա մեր պատմության մեջ որևէ ձեր վարչապետի, որին չի քննադատել ընդդիմությունը և որին ծուր քննադատական ուրեմն հոդվածներով, ասենք, խնայել է մամուլը։ Եվ չեմ հասկանում, ինչու ես այդ երևույթին պետք է վերաբերվեմ շատ ավելի էմոցիոնալ, քան նախորդ վարչապետներն էին վերաբերվում։ Նկատի ունենք, քանի որ անընդհատ դրվում էր վարչապետի աթոռի հարցը, այսինքն բանակցությունների սեղանին դրվում էր այդ հարցը, այդ իմաստով ձեզ համար կաշկանդող չէ այդ հանգամանքը։ Առաջինը ուզում ասել, որ ինձ հայտնի չեն այդպիսի բանակցություններ, որի օրակարգում դրված է աթոռի հարցը։ Այդպեսի ոչ միայն աթոռի, նաև անձամբ ձեր, կարծես թե դες ձերն է մեր աշխավը գնում։ Այդպեսի բանակցությունների ես տեղյակ չեմ, բայց որ այդպեսի բազմաթիվ հրապարակումներ մամուլում եւ տեսակետներ ինչու են, բնականաբար տեղյակ եմ եւ շատ հանգիստ եմ մոտենում այդ հարցին, այո։ Չեմ նյարդայնանում, համարում եմ դա քաղաքական պայքարի անխուսափելի դրսևորում։ Իսկ ի՞նչն եք անբնական համարում, հետաքրքիր է։ Անբնական եմ համարում ձեր հետևողական ուրեմն այս հարցադրումը, որ նույն հարցին ես պատասխանը նախորդ անգամ տալիս եմ, դուք 12-րդ անգամ այս հանդիպման ընթացքում նույն հարցը տալիս եք։ Վարչապետ, 5 տարի առաջ, երբ որ նշանակվեցիք, դուք ասացիք, որ պայքարելու եք օլիգարխի օլիգոպոլիաների դեմ։ Այդ մասին անուղակի հայտարարում են նաև նախագահը։ Սակայն այդ պայքարը կարծես թե տապալվեց եւ չստացվեց։ Արդյոք օլիգարխներն ու մոնոպոլիստներն ավելի ուժեղ գտնվեցին, քան իշխանությունները։ Առաջինը չեմ ուզում համաձայնվել ձեր գնահատականի հետ, որ չստացվեց, տապալվեց, դա բավականին լուրջ պայքար է և մենք հետևողական ենք լինելու այդ պայքարում և վերացնելու ենք այն հիմքերը, որոնք ծնում են օլիգոպոլիաները։ Համոզված եմ, որ մենք ունենալու ենք հաջողություն։ Այսինքն սկսել եք, որ հետևողական եք լինելու։ Հաղթանակ։ Սկսել եք այդ պայքարը։ Պարոն վարչապետ, Պարոն վարչապետ, օրեր առաջ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը ուշագիր է ստորագրել ԵՆԻ Ադրբայջանի հետ, և ուզում ենք իմանալ, ինչպեսի Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը Սանկտ Պետերբուրգում ուշագիր է ստորագրել, ինչպեսի ընդհանրություններ և համագործակցության եզրեր կան երկու կուսակցությունների միջև, և արդյոք սա չի նշանակում, որ Հանրապետական Կուսակցությունը քիրվայություն է անում ադրբեջանցների հետ, ինչու մեղադրում էր ընդդիմությանը մի քանի տարի առաջ։ Ես պետք է խնդրեմ ձեզ, որ դուք կարդաք Արտակ Զաքարյանի մեկնաբանությունը։ Այսօր ԲՀԿ-ն, որ հասել է այդ մակարդակին, որ կարող է լուրջ էլեկտորատ ունենալ ղեկավար լինել երկրի, արդյոք դա ՀՀԿ-ի անգործության 4 տարվա, 5 տարվա անգործության հետևանքը չէր։ Ուրեմն առաջինը, թե ով ինչ հավակնություններ ունի, ես անկեղծ ասած չգիտեմ, որովհետև դրա մասին մենք կիմանանք, երբ որ սկսի պաշտոնական արդեն գործընթացը նախագահի թեկնածությունների առաջադրման, կառաջադրվենք, տեսնենք, ովքեր են մասնակցում, ինչ հավակնություններ ունեն եւ այլ, թե ինչ դրդապատճառներից ելնելով են այս կամ այն կուսակցությունները կամ այս կամ այն քաղաքական գործիչները իրենք իրենց առաջադրելով, դա գիտեք, վերլուծությունով կարող ենք շատ ավելի խորը գնալ։ Ինչի միայն վերջին 5 տարիներին, վերջին 5 տարիների ընթացքում չեն ձևավորվել, չէ՞, այդ կուսակցությունները, այլ ունեն շատ ավելի խորը պատմություն։ Բոլորի շարժառիթները ու մոտիվացիաները կապել միայն վերջին 4 տարվա մեր գործողությունները, կարծում եմ ճիշտ չի։ Պարոն վարչապետ, ի՞նչ ձեզ չի նյարդայնացնում Գագիկ Ծառուկյանի որոշման ձգձգումը եւ Հարգելի գործընկերներ, բոլորի շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ ձեզ, որ համբերատար դիմացաք եւ լսեցիք իմ բոլոր պատասխանները։ Եվ ձեզ, որ սպանեցիք, թողեցիք։
Հայաստանից, Հոգոբելյանի արձակ։